Ուժեղ Հայաստան կուսակցության խորհրդի անդամ Նարեկ Կարապետյանը բացահայտում է նախընտրական գլխավոր ինտրիգը, ում հետ է դաշինք կազմելու Ուժեղ Հայաստանը առաջիկա խորհրդարանական ընտրություններին։ Նոր դարաշրջան կուսակցության նախագահ Հարություն Հարությունյանի, միավորված հայեր կուսակցության նախագահ Նաիրի Սարգսյանի հետ է Նարեկ Կարապետյանը հուշագիր կնքում դաշինք ստեղծելու համար։ Վճռական հաղթանակի հասնելու համար անհրաժեշտ է, որ մեզ միանան հնարավորինս շատ նոր քաղաքական ուժեր, որոնք ներկայացված չեն խորհրդարանում։ Նարեկ Կարապետյանն ասում է, արտախորհրդարանական շատ ուժերի հետ են շփվել, բայց ուզում են տրանսֆորմացնել Հայաստանի քաղաքական համակարգը։ Դրա համար էլ ընտրել են իր խոսքով երիտասարդ եւ մեծ պոտենցիալով ուժերին։ Վստահեցնում է, նորաստեղծ դաշինքը որակյալ փոփոխություններ է անելու Հայաստանում, մեծ փոփոխություններ։ Մեր կողմից որոշում է կայացվել նոր ուժերի հետ կազմել դաշինքներ, հրավիրել նոր ուժերին, քանի որ նոր ուժերը կստեղծեն նոր քաղաքական համակարգ Հայաստանում, որը կփոխի մեր ուղին, մեր երկրի զարգացման ուղին։ Թմբուկ նվագելու, եգիպտացորեն եւ այլ մթերքներ ուտելու ընթացքը նկարելու փոխարեն իրենք կենտրոնանալու են այլ քայլերի վրա։ Օրինակ, վարչապետի աշխատավարձը սահմանելու են 1 դրամ։ Սամվել Կարապետյանը չի վերցնելու ժողովրդից, միայն տալու է, վստահեցնում է նրա եղբորորդին։ Նաեւ վերացնելու են նախարարների պարգևավճարները, քանի դեռ Հայաստանում նույնիսկ 1 աղքատ երեխա կա, նախարարն իրավունք չունի պարգևավճար ստանալ, կարծում է Կարապետյանը։ Փոքր բիզնեսներն ազատելու են հարկերից, աշխատավարձ են սահմանելու զինվորների համար, իսկ ծառայությունից հետո նրանց ապահովելու են անվճար կրթությամբ։ 2, 3, 4 Սրանք փուչ խոստումներ չեն, պնդում է Ուժեղ Հայաստան կուսակցության խորհրդի անդամը։ Միակ այլընտրանքը այս պահին, ես դա չեմ ասում որպես ինչ-որ քաղաքական ուղերձի մաս, այլ ասում եմ իրականությունը, որը բոլորն են տեսնում, ով էլ ցանկություն չունի անգամ դա արձանագրել, արդեն տեսնում է, փոփոխությունը գալու է Կարապետյանի ուժով։ Ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ, այսպես է կոչվում նորաստեղծ դաշինքը, որը խոստանում է Ուժեղ Հայաստան ստեղծել։ Լիլիթ Գասպարյան, Միլենա Պողոսյան, Էլեն Յահինյան, Հայլուր։